Փառք Տեր Հիսուս Քրիստոսին իր ներկայության համար։ Որտեվ շնորհը իրոք նվեր է մարդու համար, որ Աստված մարդուն ընդունում է եւ լսում է։ Եվ այսօր այդ հնարավորությունը մեզ կա, ընդունվելու Տիրոջ կողմից եւ լսելի դառնալու։ Այսօրվա խոսքը, որ ես վերնագրել եմ, այսպես եմ վերնագրել զորացիր եւ քաջ եղիր։ Աստծուն ունենալը, Քրիստոսին ունենալը արդեն մի համարձակության մի կարևոր պատճառը եւ հիմք է մեզ համար։ Եվ Տիրոջ, ասենց ասած, հետ լինելը մեզ համարձակություն է տալիս այն բոլոր հարցերի մեջ, այն բոլոր իրավիճակների մեջ, որի մեջ Տիրոջ խոստումը կա, որ քեզ հետ եմ լինելու, քեզ զորացնելու եմ, քեզ օրհնելու եմ, քեզ հաղթություն եմ տալու, հաջողվելու է քո գործը եւ այլն։ Փառք Աստծուն։ Ես ուզում եմ մի համար կարդամ Հեսուի գրքից, մի հատված ավելի ճիշտ, Հեսուի գրքից առաջի գլուխ 1-9 խոսքերը։ Հիշեցնում եմ, որ Աստված Իսրայել ժողովրդին, իր ժողովրդին Աբրամի սերունդին դուրս էր հանել Եգիպտոսի գերությունից, Մովսեսի առաջնորդությամբ առաջնորդում էր դեպի խոստացված երկիր, Քանանու երկիր, բայց այնպես չէր, որ այդ երկիրը դատարկ էր եւ իրանք պիտի գնային, ուղակի մտնեին եւ բնակվեին։ Նրանք պիտի պատերազմելով գրավեին այդ երկիրը եւ տեր դառնային այդ երկրի, բայց Աստված խոստացել էր այդ երկիրը եւ սահմաններն էլ գծել էր, թե որտեղից որտեղ։ Այդ երկիրը ձեզ եմ տալու, անպատճառ ձեզ պիտի տամ եւ դուք պիտի հիմնվեք, հաստատվեք, տուն ու տեղ լինեք, պետություն դառնաք եւ այսպես։ Տերը այդ խոստումը տվել էր եւ այդ ծրագրով, այդ խոստումով հանել էր Եգիպտոսից, այդ գերությունից, որպեսզի գան այդտեղ հաստատվեն։ Եվ երբ որ Մովսեսը մեռավ, գրված է Սուրբ գրքում, Աստված այս Մովսեսի որպես շարունակող այս ծրագրի իրականացնող Հեսուին կարգեց։ Ես կարդում եմ հենց այդ հատվածը, որ Տերը ինչ խոսեց, երբ որ Հեսուին հաստատեց այդ առաջնորդության, այդ գործի մեջ։ Ուրեմն Հեսուի գրքից առաջի գլուխ 1-9 խոսքերը։ Եվ եղավ, որ Տիրոջ ծառա Մովսեսի մեռնելուց հետո Տերը խոսեց Մովսեսի սպասավոր Նավեի որդի Հեսուի հետ ասելով. Իմ ծառա Մովսեսը մեռավ, եւ հիմա վեր կաց անցիր այդ Հորդանանովը դու եւ այս բոլոր ժողովուրդը այն երկիրը, որ ես տալիս եմ Իսրայելի որդկանցը։ Բոլոր տեղերը, որ կողեն ձեր ոտքի թաթերը, ձեզ պիտի տամ, ինչպես որ Մովսեսին ասել եմ, անապատիցը եւ այս Լիբանանիցը մինչեւ մեծ գետը, այսինքն Եփրատ գետը, քետացիների բոլոր երկիրը մինչեւ արեմեցյան կողմի մեծ ծովը ձեր սահման լինի։ Ոչ մի մարդ չկարողանա քեզ քո կյանքի բոլոր օրերումը դեմ կանգնել, ինչպես որ Մովսեսի հետ էի, քեզ հետ կլինեմ, քեզ չեմ թողնի եւ քեզ անտես չեմ անի։ Զորացիր եւ քաջ եղիր, որովհետեւ այս ժողովրդին դու պիտի ժառանգեցնես այն երկիրը, որի համար սրանց հայրերին երթում արի սրանց տալու համար։ Միայն թե զորացիր եւ շատ քաջ եղիր, որ պահես եւ անես այն ամեն օրենքի պես, որ իմ ծառա Մովսեսը քեզ պատվիրել է։ Նրանցից չխոտորվեց աջ կամ ձախ, որ ամենումն էլ խելամուտ լինես, ուր որ գնում ես։ Այս օրենքի գիրքը քո բերանիցը չհեռանա, այլ գիշեր ու ցերեկ նրա վրա մտածես ու պահես ու կատարես, բոլոր նրա միջի գրվածի պես, որովհետև այն ժամանակ ճանապարհները հաջողակ կանես եւ այն ժամանակ խելամուտ կլինես։ Ահա քեզ պատվիրում եմ, զորացիր եւ քաջ եղիր, մի վախենար եւ մի զարհուրիր, որովհետև քո Տեր Աստվածը քեզ հետ է ամեն տեղ, ուր որ գնաս։ Ուրեմն տեսնում ենք, այս պատվերը տվեց Տերը Հեսուին եւ կարելի ասել, հենց հավասար բաժանեց մասերի եւ ամեն մասերի մեջ կրկնեց այդ նույն պատվերը, զորացիր եւ քաջ եղիր, սկզբից ասեց, հետո միջնամասում ասեց եւ վերջներ ամփոփեց, բովանդակեց այդ նույն խոսքով, զորացիր եւ քաջ եղիր, մի վախեցիր։ Այսպես է, որ շատություն եք դարձնում հենց այնպես ուղակի համարձակ լինելու, ասենց ասած, պատվեր հրաման չտվեց Տերը, հիմքը, պատճառը, որ պետք է Հեսուն իրոք համարձակ գործեր առանց վախենալու, առանց երկմտելու, կասկածելու, ասենք եւ այլը,
պատճառը իր խոսքն էր, իր խոստումը, իր ներկայությունը, որ տեսանք հենց սկզբից Տերը խոսեց իր խոստումի մասին, ներկայացրեց, որ բոլոր տեղերը, որ ձեր ոտքի թաթերը կողեն, պիտի տամ ձեզ, ինչպես որ խոստացել եմ, ու ասեց ինչ տարածքների մեջ պիտի տրվի, եւ խոսեց, որ չեմ թողնի քեզ հետ եմ լինելու, ամեն ինչում, ամեն պատերազմների մեջ, հենց սրա համար, այսինքն նախ, իհարկե, սա պիտի ասեմ, հենց այնպես անհիմն խանդավառության պետք չի խանդավառվել ոչ մեկս, մեր, ասենց ասած, ոգևորվելը, ուժովնալը, զորանալը եւ համարձակությունով, քաջությունով լցվելը գալիս է Աստծո խոսքից, Աստծո խոստումներից։ Նախ Տերը խոսեց իր խոստման մասին, ինչ է որոշել անել այս ժողովրդի համար եւ Հեսուի համար։ Եվ ցույց տվեց, ասենց ասած, այն իրավունքները, որ այս ժողովրդի համար նա բացել է, հաստատել է, որոշել է, այս ժողովուրդը իրավունք ունի մտնելու եւ ժառանգելու այդ երկիրը եւ նրա այս ծրագրի դեմ ոչ ոք չի կարող կանգնել եւ հակառակվել եւ Հեսուի դեմ չի կարող կանգնել։ Ուրեմն նախ եւ առաջ մեր համարձակությունը նորից եմ ասում, եթե Տերը խոսում է մեզ համարձակ լինելու մասին, գալիս է Տիրոջ խոսքերից ու խոստումներից։ Տերը մեզ համար, եթե մի բան որոշել է, նախատեսել է եւ իր խոսքով հայտնել է, ինչպես Հեսուի համար ասես, քո դեմ ոչ մի մարդ չի կարող կանգնել եւ ասենց հաջողություն ունենալ, չպարտվելու են։ Նմանապես մեր դեմ կանգնողը, մեր օրհնության դեմ կանգնողը կանգնում է Տիրոջ դեմ։ Եվ ով կարա Տիրոջ դեմ կանգնի, նկատի ունեմ եւ հաջողություն ունենա, չէ՞։ Մեկ ուրիշ տեղ ասում է, եթե Տերը մեր կողմն է, ով է մեզ հակառակ։ Չի ասում հակառակվող չկա, բայց ով կարող է հակառակվելու հաջողություն ունենալ, իրոք իր ասածը, իր ասենց ասած հակառակությունը ավարտի, ասենք հաջողության աս չեն կարող։ Հենց սա է մեր բանը, ասենց համարձակ լինելու հիմքը, այսինքն Տիրոջ խոսքից, խոստումներից մեզ տրվում է հնարավորություն, որպեսզի մենք հավատանք եւ լցվենք, զորանանք այդ խոսքերով։ Շատ տեղերում կա Սուրբ Գիրքը ասում է Պողոսը պատվերի նման ասում է զորացեք Տիրոջ զորության կարողությունով։ Այսինքն մենք մեզ չենք նայում։ Մենք մեր կարողությանը չենք նայում, որ ասում ենք դուխով ենք, համարձակ ենք, կարանք անենք, կլինի, կհաջողվի, չէ։ Մենք նայում ենք Տիրոջը, որ մեզ հետ է։ Մենք նայում ենք Տիրոջը, որ խոսք է տվել եւ այդ խոսքը անսուտն է, կատարվող է անպատճառ։ Եվ սրա համար նաեւ մեր, ասենց անձած հոգու մեջ, ներքնաշխարհի մեջ կա հաստատություն, պինդ հավատք, համարձակություն, վստահություն, որ իրոք կլինի, որովհետեւ նորից եմ ասում, Տիրոջ զորությունն է այստեղ մասնակից։ Տերն է մասնակից, Տերն է մեզ համար պատերազմում եւ Տերն է մեզ համար ապահովում։ Բայց ասենք եւ կուզեմ օրինակի համար հիշեցնեմ մի դեպք Սուրբ Գրքից, երբ որ կույր կար, որ Տերն էլ անցնում էր եւ այդ կույրը աղաղակում էր, իր իմանալով որ Քրիստոսն է անցնում, Տերը լուռ էր։ Իհարկե համարներ կա, դուք Սուրբ Գրքից ինքներդ այդ հատվածները կգտնեք, ես էլի օրինակներ կբերեմ, դուք բան կաք։ Տերը լուռ էր եւ երբ որ Տերը պատասխան տվեց եւ ոնց որ ասած հրամայեց որ բերեն իր մոտ, այդ կույրին էս ասեցին քաջացիր, Տերը քեզ կանչում է։ Այսինքն իր այս համարձակության պատճառը էս է, Տերը քեզ համար դուռ բացեց, Տերը քեզ համար իրավունք ստեղծեց, կանչում է։ Քեզ հնարավորություն է տալիս, որպեսզի մոտենաս եւ քո, ասենց ասած, խնդրվածքը մատուցես եւ քո անհրաժեշտ բանը գտնես։ Այո, Տիրոջ բերանն է, որ մեզ համար իրավունք է ստեղծում, ժողովուրդ ջան։ Այն ինչ որ Տերը խոսեց, ասեց խոսքով, դա մեզ համար պետք է լինի, ասենց հաստատուն եւ սա մեզ համար համարձակության պատճառ պիտի լինի։ Ուրեմն նախ եւ առաջ, որպեսզի մենք համարձակ լինենք, մենք պիտի այդ հարցի հետ, թեմայի հետ կապված տեսնենք, Տերը ինչ ունի մեզ համար, որ ցանկացածին սա ասենք համարձակ լինի, դուխով եղի, Տերը քո հետ է, մենք չենք կարող, որտեղ տեղեր կա Տերը ասում է, ոնց թե ես սրա հետ չեմ, հակառակ սրան հակառակ եմ, չէ՞։
Օրինակ, ասում է, Տերը խոնարհներին ինչ անում, շնորհք է տալիս, բայց ամբարտավաններին ինչ անում։ Հակառակը կեցում, դե ասա դու խով եղի, Տերը քո հետ է։ Համարձակ եղի, Տերը քո։ Հակառակ Տերը հենց աշխատում է նրան հակառակ, ոչ թե նրա հետ լինելու եւ հաջողություն տալու համար է աշխատում։ Դրա համար խոսք ու խոստում է պետք, մեր սահմանները ճանաչել է պետք։ Ուշադրություն դարձեք, կոնկրետ Հեսուին օրինակի համար սահմաններ գծեց, ասեց, այս տարածքից այս տարածքը քո ձերն է լինելու, այս ժողովուրդը տեղ պիտի բնակեցնեմ, դու այդ տարածքների վրա պիտի աշխատես, որ հաղթես գրավես։ Եթե օրինակ Հեսուն, եւ այդպես էլ եղավ, տեսնում ենք, պատմությունը որ կարդում ենք, տեսնում ենք։ Եթե պատկերացրեք Հեսուն այդ սահմաններից հասներ, հետո մտածեր, լավ է, շատ լավ է, հաջողությունս կա, լավ հաջողվում է, հաղթում եմ, բեր առաջ անցնեմ, ահագին տարածքներ գրավեմ, թող ժողովուրդը ընդարձակվի, տարածքը ընդարձակվի, պետությունը մեծ լինի, օրինակ, կհաջողվեր, չէր հաջողվի։ Դուխով է թար, համարձակ է թար, գիտեք կհաղթեր, չէր հաղթի։ Այն սահմանների մեջ է մեր հաղթությունը, որ Տերն է գծել։ Մենք իրավունք չունենք ոգևորված, խանդավառված, մեզ համար սահմաններ գծենք, մեզ համար խոստումներ ստեղծենք, Տիրոջն էլ խառնենք, ասենք դե Տերը մեր հետ է, լավ կլինի, կհաջողվի, չէ, դու լտես Տիրոջ Տերը այդ որոշել է այդ բաները քեզ համար անի տա։ Եվ այդպիսի բան հիմա կա, ես ինչու եմ սա շեշտադրում, որովհետև տեսել եմ մարդիկ ժողովուրդ, որ իրենց անվանում են Աստծո ժողովուրդ, խանդավառված, ոգևորված, իրանց համար դավանություններ են անում, այս սարն իմն է, այս ծառն իմն է, այս մարդու մեքենան իմն է, այնմիսի հարստությունը իմն է, այսպես է լինելու, այնպես է լինելու, դավանում են, ասում են, որպես թե Տերը խոստացել է, որպես թե Տերը կանի իրանց համար, բայց ոչ խոսք ունեն, ոչ խոստում ունեն, ոչ Սուրբ գրքում այդպես բան կա իրանց համար։ Իրանց թվում է պիտի հաջողության հասնեն, չի լինի այդպիսի բան։ Իրենց այդ համարձակությունը հիմք չունի։ Այդ վստահ խոսելը եւ քայլ կատարելը աստվածաշնչյան հիմք չունի։ Այդ իրանց սրտի գուցե ասես ցանկությունների վրա հիմնված համարձակություն է։ Ցանկանում եմ եւ կլինի։ Դաժե անգամ վարդապետությունն են, որ եթե ցանկանում եք շատ բաներ ցանկացեք, մեծ բաներ ցանկացեք, դա Տիրոջը փառք է բերում։ Դու որքան մեծ բանի ես ցանկանում, այնքան Տերն է փառավորում, որ վստահ ես այդ մեծ բանը Տերը կանի։ Նորից եմ ասում, փոքր լինի, թե մեծ բան լինի, պիտի մեր համար որպես հիմք ծառայի Աստծո խոսքը։ Աստված կամեցավ կլինի։ Աստված եթե չի կամեցել, դու զորով չես շարժի Աստծուն, որ անի։ Դες բան չկա, Աստված ինքնագոյ է։ Նա ոչ մեկից կախված չի։ Նա ինչ որ որոշել է, դա կլինի։ Ոչ թե մենք ինչ որ որոշել ենք կամ ցանկանում ենք, դա կլինի։ Ուրեմն ստես նորից մենք Հեսուի համար կոնկրետ սահմաններ որոշվեց եւ դրանից հետո նոր արդեն քանի որ Տերը նրա համար խոսեց, իրավունքը բացեց, արդեն պատվերը հրամանը եղավ Հեսուին. քաջացիր, զորացիր, քաջ եղիր, մի վախենա, մի զարուրի, որտեվ ես որոշել եմ ու ես քեզ հետ եմ լինելու, որ սա իրականանա, կատարվի։ Եվ այստեղ տեսնում ենք նաև մի կարևոր բան էլ, որ Տերը խոսեց Հեսուի հետ, ասեց քո կյանքի բոլոր օրերումը այսպես լինի, այն օրենքը, որ Մովսեսից լսել ես պատվիրանները, նրանց գիշեր ցերեկ քո բերանից չհեռանա, նրանց վրա մտածես, նրանց պահես ու կատարես, որ քո բոլոր ճանապարհների մեջ հաջողակ լինես եւ խելամուտ լինես։ Նաև էս էլ ասես դրա հետ միաժամանակ, այսինքն միայն չասես համարձակ քաջ եղի ու գնա։ Ուշադրություն դարձրեք, սա կարևոր են, շատ կարևոր են։ Եթե անգամ խոսքը ունեմ, եթե անգամ խոստումը ունեմ Տիրոջից ինձ համար, բայց իմ վիճակը հնազանդության մեջ չի, խոնարհության մեջ չեմ, Տիրոջը տեղ տալու, Տիրոջ առաջնորդության առաջին խոնարհվելու, որ Տերը անի, Տերը առաջնորդի, Տիրոջ կամքի մեջ չեմ, թեկուզ սենց ասեմ Աստծո որդի եմ, հավատացյալն ուղված խոսքը, բայց եթե վիճակը ստենց է, էլի հաջողություն ես չեմ ունենալու։ Տերը ճշմարտության կողմն է, Տերը արդարության կողմն է։ Այս ոնց որ Տերը էս ասի, ես քեզ նվեր եմ անում, ասա, որ քեզ հետ լինեմ, քեզ առաջնորդեմ եւ հաջողություն տամ։ Մնա այդ շնորհքի մեջ։ Մեկ ուրիշ տեղ հիշում եք Հովհաննես 15-րդ գլխում ասում է
մնացեք իմ մեջ եւ ես ձեր մեջ եւ ինչ որ խնդրեք, ինչ անի կլինի ձեզ։ Մնացեք իմ սիրո մեջ։ Այսինքն Քրիստոսը որոշել է իր սիրուց որոշած, սիրուց առաջնորդած որոշել է մեզ բարիք անի, օրհնի, հաջողություն տա, մեզ հետ լինի։ Բայց մնանք պիտի այդ սիրո մեջ։ Մի զավակ օրինակի համար իր ծնողին հնազանդ է, ծնողն շատ հնարավորություններ ունի։ Այդ իր հնազանդությունը առիթ է տալիս, որ ծնողը ինչ որ մտածում է իր զավակի համար կարողանա անի։ Մյուս զավակը հնազանդ չի ու թողնում գնում է օրինակի համար, չի լսում, չի հնազանդվում։ Այդ իր արդեն անհնազանդությունը թույլ չի տալիս, որ այդ շնորհքից, այդ օրհնությունից իր հոր հնարավորությունից ինչ անի, օգտվի։ Զորովել չի խսկում Տերը։ Դրա համար եթե իրականության մեջ նաև այս կարևոր բան կա, հնազանդության մեջ գտնվի։ Տիրոջ խոսքերը պահող եղի, որ այդ օրհնությունը շարունակվի մեր կյանքում։ Խոստումը, ասած Աստված մեր Տեր Հիսուս Քրիստոսը իրավունքով իրականացնի մեր կյանքում։ Հիշեք հենց երկու քաղաքների գրավման պատմությունը հիշեմ, որ հենց Մովսեսի հետ էր, Հեսուի հետ կապված էր, Հեսուն առաջնորդեց, առաջինը Երիքովն էր, չէ՞։ Ասում է, երբ որ Երիքովի մոտ էր Հեսուն, մի մարդ տեսավ ձեռքը սուր, հիշում եք, ասես դու ով ես, մեր կողմից ես, թե մեր թշնամիների կողմից։ Հետաքրքիր էր բանի պատասխանը, այդ անձի պատասխանը, ասում է ոչ։ Այդ ոչ հետաքրքիր ինչ է նշանակում, հիմի ոչ նշանակում է թշնամիների կողմից չեմ, թե ոչ նշանակում է ձեր կողմից չեմ։ Ասես ոչ, ես Աստծո զորավորն եմ, որ եկել եմ։ Այսինքն իրականության մեջ այսպես էր, Տերը իր ծրագրերի մեջ է եւ Տերը արդարի կողմն է։ Այն ժամանակ, երբ որ արդարության մեջ էին գնում, իրավունք են պահում, Տիրոջն են պաշտում, Տերը օրհնում էր, բայց հետո տեսնում ենք ուրիշ տեղեր պատմությունից, երբ որ սկսեցին անիրավություն անել, չարություն անել, կռապաշտություն անել, հակառակ Տերը սկսեց ինչ անել, հակառակ լինել նրանց եւ սկսեց նրանց պատժել։ Դե ասա այդ մարդուն, ասա Տերը քո հետ է, Տերը քո օրհնի։ Հենց այդտենց խափում էին սուտ մարգարեները։ Հիշեք օրինակ Երեմիայի ժամանակներում, երբ որ Նաբուկդոնոսոր թագավորը եկել էր Իսրայելի վրա, Հուդայի թագավորության, Իսրայելի թագավորության վրա գրավելու, շատ սուտ մարգարեներ ասում են, Տերը մեր հետ է, Տերը չի թողելու, որ այս քաղաքը գրավեն, այսպես լինի, այստեղ Տիրոջ տաճարն է, բայց Աստծո մարգարեն ասում էր, այտենց չի։ Էլ վերջացավ, այս քաղաքը պետք է գրավվի, դուք էլ պետք է գերության քաշվեք։ Ուղղակի գնացեք խելոք, հնազանդվեք, հանձնվեք, որ ապրեք, չէ՞ կոտորվելու եք։ Բայց սուտ մարգարեները զորացում են, Տերը քեզ հետ է, Տերը մեր հետ է, Տիրոջ տաճարը ստեղ է, Տիրոջ երկրպագությունն ենք անում, բայց լիքը կռապաշտություններ կար, էլ դրա համար այդ Աստված այդ պատիժը բերե։ Այսինքն հնազանդությունը կարևոր է, ժողովուրդ ջան։ Աստծո առաջին խոնար լինելը եւ ոնց որ ասած, էսա դու իրավունք ես տալիս, թույլ ես տալիս, որ Տերը իր ուզածը անի։ Բայց երբ որ դու քո գլխի տերն ես, դու քո հասկացածի մեջ ես, Տիրոջը հակառակ ես, դու բարկացնում ես Տիրոջը, այն ինչ խոստումների մասն է խոսքը։ Դեռ մենակ Տիրոջ պահանջես, ապաշխարիր։ Թե չէ մեկ ուրիշ տեղ ասում է, ձեռքս կծանրացնեմ, չապաշխարեցիր ավելի կծանրացեմ, չապաշխարեցիր ավելի ծանր հարվածներ կբերեմ, ինչեւ ոչնչանաս անգամ Տերը ասում է։ Այդ նույն ժողովրդին է ասում։ Դրա համար իրոք սա կարևոր պահ է եւ երբ որ երկրորդ քաղաքի Գայի, տենց էր Գայ քաղաքի վրա գնացին, պարտվեցին։ Երիքով ավելի մեծ քաղաք էր, հաղթեցին ու հրաշքով հաղթեցին, հիշում եք։ Երիքովի շուրջը պտտվեցին, հետաքրքիր պատերազմի ձև, բայց Աստված էր ասել։ Պտտվեցին 7-րդ օրը պտտվեցին, փողեր փչեցին, եւ այդ պարիսպները, դենք գիտեք ինչ պարիսպներ էին, հաստ պարիսպներ էին, որ դրանց մեջ մարդիկ ապրում էին։ Պարիսպի հաստությունը այնքան մեծ էր, որ դրանց մեջ տուն էր կառուցված։ Հիշում եք Ռախապ այդ կնոջ բանը տունը, հենց այդ պարիսպի մեջ էր կառուցված, այդտեղից էլ ինքը նշանով բան այդ կարմիր շոր չէ, կախեց, որ իմանան ինքը տեղ է եւ վնաս չտան իրան եւ իր հարազատներին, որ տեն մեջ, այդ տան մեջ։ Այսինքն այդ տունը այնքան, այդ պարիսպները այնքան հաստ են, որ տուները տեղ կառուցված, մարդիկ ապրում էին պարիսպի մեջ տուն։ Ու այդ պարիսպները փլվեցին։ Բայց երբ որ մի փոքր քաղաքի վրա գնացին, Գայ էր կոչվում, պարտվեցին։ Հեսուն մյուսները լաց եղան, Տիրոջը խնդրին, Տերես խի սենց էլա, դու խոստացել էիր։ Եվ Տերը ինչ ասաց, անեց կա ձեզ մեջ։ Չարություն էին արել Տիրոջ առաջին եւ պարտվեցին։ Ուշադրություն դասում եք,
Տերը նես չէր, որ որոշել էր, որ պարտվեին, Տերը որոշել էր հաղթելով առաջ գնային, բայց պարտվեցին։ Խի, որտեվ չարություն էին արել։ Որտեվ անիծյալից վերցրել էին, թաքցրել պահել էին։ Եվ երբ որ դա հայտնաբերվեց եւ Աստծո արդար մոտեցումը ցուցաբերվեց, շարունակեցին, գնացին եւ հաղթությունը իրանց հետ էր։ Այսինքն շատ կարեւոր է մեզ համար այս բանը, ժողովուրդ ջան։ Մենք պետք է ճիշտ բան անենք։ Կարող է մեկը մտածի օրինակի համար վիճակը վիճակ չլինի, բայց sense դե խոսքա, խոստումա գրված օրմս այսպես կլինի, սպասիական կալի, դավանի, համարձակ կարծես թե քայլեր կատարի ու չհաջողվի, ասի, բա Տերը ասել էր, բախի չեղավ։ Հələ մատ քո վիճակին էլ նայ, դու ո՞նց ես վարում Տիրոջ հետ։ Դու sense ասած թույլ տալիս ես, որ ազատությամբ իր ուզածը Տերը քո կյանքում անի, թե գուցե իմ հակառակությունով փակել եմ ճանապարհը եւ Տիրոջ ձեռքը ինձ պետք է չհասնի այդ դեպքում հակառակը կատարվի։ Որմս Աստված օրհնի մեզ ճիշտ է։ Տիրոջ պատվերը սա է, քաջ եղիր, զորավոր եղիր, համարձակ եղիր, մի վախեցիր, բայց սրա համար այս կարևոր պայմանները պետք են։ Ինչ հիմքի վրա եւ ինչ վիճակով։ Այսպես է։ Եվ կուզեմ կարելի ասել այստեղ շարունակել մի կարևոր մտքի վրա, հենց այստեղ որ նորից արծացվում է, կանգ առնել, նայեք, Տիրոջ խոսքը էր, որտեղ որ ոտքդ կոխես, այս ժողովուրդը գնա, կտրվի, կլինի հաղթությունը։ Այսինքն թեկուզ Տերը խոսում է համարձակ քաշ լինելու մասին, սա խոսում է նրա համար, որ ոչինչ չի լինելու, թեկուզ խոստացել եմ, բայց ոչինչ չի լինելու անկախ ձեզանից, անկախ ձեր քայլից, անկախ ձեր համարձակությունից, չէ։ Ես որոշել եմ, 100% է, հաստատ է, այդպես կլինի, բայց դու պիտի համարձակ լինես եւ ինքդ քայլ կատարես։ Իհարկե Աստծո հավատքով բան չունեմ ասելու։ Այդ համարձակությունը, որ ասենք, հենց այդ հիմքի վրա էր։ Բայց դու պիտի քայլ կատարես, ոտդ պիտի դնես, առաջ պիտի գնաս, քո գործը պիտի անես եւ Աստված էլ հաջողություն պիտի տա։ Նես չէ որ կնստես ու ոչինչ չես անի ու ասենց ասած ամեն ինչ ինքը իրանով սենց կեթա, Աստված քո փոխարեն կանե, այդպես չի։ Ուշադրություն դարձրեք, հենց այս նույն պատմության մեջ, ինչ որ մի քիչ հետ են գնում, Մովսեսը երբ որ առաջնորդում էր այս ժողովրդին, ովքեր կարդացել են Սուրբ Գիրքը գիտեն, նրանք եկան հասան Քանանու երկրի այդ սահմանին, այդ երկրի սահմանին, որը որ խոստացված էր, որ պիտի տրվի, որ նրանք հաղթությամբ պիտի գրավեին եւ հաստատվեին։ Եվ ինչ կատարվեց, հիշում եք, ամեն ցեղից 12 ցեղը, չէ, Իսրայելը, մեկ մարդ ընտրվեց եւ կազմվեց խումբ հետախույզների, ասենց ասած խումբ, որ մտնեին այդ երկիրը, մի հատ ուսումնասիրեին, հետախուզեն, տեսնեին ոնց է, ինչ վիճակ է, թե բնությունը, թե ժողովուրդը, թե քաղաքները եւ այլը։ Եվ ասում սրանք երբ որ գնացին հետ եկան, 40 օր հետախուզեցին, հետ եկան, նրանք տեսան, որ այդ երկիրը մեծ պարսպավոր քաղաքներ ունի, նրանց ժողովուրդը, այդ ապրողները շատ զորավոր պատերազմի մարդիկ են եւ վախեցան։ Ժողովրդի սիրտն էլ թուլացրեցին այդ հետախուզները, բացի երկուսից, Հեսունել էր, Քաղեբներ էր, այդ միանակ այդ երկուսը ասեցին, կապ չունի, որ դրանք զորավոր են, զորավոր պարիսպներով, քաղաքներով բան, ասենք, տարածքը, Աստված ասել է, մենք գնանք ու գրավենք։ Նրանք ասին, չէ, դրանք մեզ կհաղթեն, մենք չենք կարող, լաց եղան, ժողովրդին տրտնջել տվեցին, ապստամբել տվեցին, չէ։ Եվ ինչ եղավ, եւ Տիրոջ խոսք եղավ, վերջացավ, ճիշտ է, ես որոշել էի, որ դուք հենց մտնեի այդ խաղաղությունն նայեք, տուն ու տեղ դառնայեք այդ տեղ տարածքները ձերելներ, բայց ձերը չի լինելու։ Վերջացավ, Աստված նրանց արգիլեց, այսինքն շահություն դարձնում եք, սրանց վախը, վախկոտությունը զրկեց իրանց այն օրհնությունից, որ 100%-ով Աստված հենց նրանց համար էր որոշել, ասես ձերը չի լինելու։ 40 տարի անապատում ման եկան, այդ սերունդը մեռավ 20 տարեկանից բարձր եւ նոր էս Հեսիով սերունդը մտավ ժառանգեց այդ երկիրը։ Վերջ-վերջո Աստծո խոստումը կատարվեց, բայց այդ մարդիկ, որոնք հենց այդ խոստումի տերն են, որոնք պետք է վայելեին, մտնեին հանգստություն գտնեին այդ Եգիպտոսի ծանր ճանապարհ, անապատի ծանր ճանապարհից, Եգիպտոսի գերությունից մտնեին, վայելեին, իրանք չվայելեցին, չտեսան։ Ինչի համար, որտեղ վախեցան։ Իսկն Աստված խոսք է տվել, Աստված որոշել է, բայց վախը մարդուն զրկում է։ Վախի ազդեցության տակ ընկնող, վախին տեղ տվող մարդը զրկվում է նրանից, ինչը իրենն է,
որ պիտի հավատքով ու համարձակությունով քայլ կատարի եւ ստանա ձեռք բերի ունենա, դրան չի հասնում վախի պատճառով։ Մեկ ուրիշ օրինակ հիշեցնեմ ձեզ, երբ որ Տերը ջրերի վրայով քայլելով, հիշում եք այդ օրինակը շատ է, մոտեցավ Ալեկոծվող ծովի վրայով էր քայլում, մոտեցավ իր աշակերտների նավակին, ինքը ջրերի վրայով քայլելով մոտեցավ նավին։ Եվ երբ որ սկզբից խառնվեցին իրանց թված ուրվական, այդո Տերը ասեց ես եմ, մի վախեցեք։ Պետրոսի խոսքը այսպեսին է. Տեր, եթե դու ես, ասա ինձ, որ գամ քեզ մոտ։ Տերն էլ ասեց արի։ Եվ այդ խոսքը, որ հենց արին արդեն ինչա ցույց տալիս, որ Տերը կամենում է եւ դրա մեջ խոստում էլ կա, որ այո, եթե ես ասում եմ, ումս կգաս է։ Հենց այդ համարձակությունով, համարձակ Պետրոսը ոտ դրեց ջրի վրա, ինքն էլ քայլեց ջրի վրայով։ Բայց հետո վախից ազդված, ինչ է լավ, այդ ոնց որ Աստծո զորությունը գնաց, այդ օրհնությունը կորցրեց։ Սովորական մարդու վիճակի մեջ սկսեց ինչ անել, սուզվել։ Այսինքն նայեք, ինքը եթե չվախենար, մինչև վերջել կեթար։ Եվ այդ հաջողությունը իրան կներ, կհասներ Տիրոջը։ Բայց երբ որ վախեցավ, այդ օրհնությունը դադարեց գործել իր կյանքում։ Այսինքն վախը զրկում է մարդուն այդ օրհնությունը։ Թեկուզ կարող է մարդը համարձակությունով սկսի, ահագին առաջ գնա, ահագին բաներ իր կյանքում կատարվի, բայց մինչև վերջ չհասնի, որովհետև կեսից սկսի վախենալ, երկչոտել, ասենց ասած անհամարձակ քայլեր կատարել, տատանվել, երկմտություն անել։ Ուրեմն Տերը մեզ օրհնի, ժողովուրդ ջան, որ մենք սա էլ հասկանանք։ Իրոք որ մեզ համար կարևոր է այդպես լինել։ Կամ մեկ ուրիշ օրինակ, երբ որ Դավիթը Գողիաթին սպանեց, հիշում եք։ Այնպես չէ, որ դա մենակ Դավիթին պետք է այդ փառքը տրվեր։ Դավիթի համարձակությունը, եթե հիշում եք, այսպեսին էր. «Էսի անթլպատ փխշտացի, թեկուզ հզոր, զորավոր, բարձրահասակ, մեծ, ասենց ասած կարողություններով, ֆիզիկական կարողությունով անձնավորություններ։ Ես թլպատված, այսինքն Աստծո հետ ուխտի մեջ Աստծո ժողովուրդ։ Էսի ով է, որ պետք է իմ Աստծուն հայոյի, ու մենք էլ իրանից վախենանք։ Ինքը ով է, ես ով եմ։ Ես մեկն եմ, որի հետ է Աստված, որ ուխտի մեջ է Աստծո հետ, այդ թլպատությունը հետ էր ցույց տալում։ Էսի անթլպատ, Աստծուց հեռու մեկը ո՞նց կլինի։ Էս ով է, որ հայոյում է։ Եվ ինքը հելավ իր վտի 10 քանի տարեկան պատանի էր, ասենց ասած, հելավ հաղթեց, չէ՞ Գողիաթին, Աստված իր հետ էր հաղթեց, իր համարձակ քայլը նախ ճշմարտությունից, իրականությունից բխեց, որ ասենք Աստված ինչ է խոստացել իր համար, իր ժողովրդի համար, երկրորդն էլ իր համարձակությունը բերեց այդ հաղթությանը, բայց ցանկացած մեկը, որ իսրայելցի հլներ եւ այդ բանաներ, պիտի հաղթեր, հավատացեք, ոչ թե մենակ Դավիթը։ Այսինքն մարդիկ կլինեն իրանց համարձակությունով, ասենց հոգով զորավոր, քայլեր կկատարեն, հաջողություն կնեն, մյուսներին էլ այդ ճանապարհը, մյուսներին էլ այդ հաջողությունը որոշված Աստծուց չեն անի, չեն հասնի դրան։ Եվ մեկ համար էլ կարդամ ու կավարտեմ։ Երկրորդ Տիմոթեոս առաջի գլուխ 6-ից 8 խոսքերը պիտի կարդամ ձեզ համար։ Պողոս առաքյալը Տիմոթեոսին է գրում, ինքը Աստծո մեծ ծառա էր առաջնորդական գործի մեջ մի տարածքում Տիմոթեոսը եւ այսպես ասում. Այդ պատճառով միտքն եմ բերում, որ արծացես Աստծո այն շնորհքը, որ քեզանում է իմ ձեռքերը քեզ վրա դնելով, որովհետև Աստված չտվեց մեզ երկչոտության հոգի, այլ զորության եւ սերի եւ զգաստության։ Ուրեմն ամոթ մի համարիր մեր Տիրոջ վկայությունը եւ ոչ էլ ինձ որ նրա հետ կապված եմ, այլ միասին չարչարվիր ավետարանի համար Աստծո զորության համեմատ։ Ուշադրություն դարձեք, Պողոսը հիշեցնում է Տիմոթեոսին, ասում է. Դու Աստծուց պարգև ես ստացել։ Այդ պարգևը պիտի գործածես, արծարծես, գործի մեջ դնես, գործես այդ պարգևով։ Ես էլ ձեռք եմ դրել, որպես ոնց որ ասած հաստատություն, որ իրոք դու այդ պարգևի տերն ես, ձեռք եմ դրել, հաստատվել է, ասենք Տիրոջ պարգևը տեսնելով հաստատել եմ, որ դու այդ պարգևի տերն ես, նաև ոնց որ ասած իրավունքա դրանով քեզ տրվել, որ դու գործես։ Եկեղեցու մեջ այդ պարգևով գործես։ Գործածիր։ Եվ շարունակության մեջ ինչ է ասում, որովհետև Աստված մեզ չտվեց երկչոտության հոգի,
Այսինքն ինչու է սրա հետ խառնում էսած երկչոտություն շարքմա վախկոտություն, երկչոտ լինելը շարքմա վախտոտ, անհամարձակ, անհաստատ։ Ասում եմ արծարծիր։ Այն պարգևը, որ Աստծո հոգով քեզ տված է, այդ հոգին երկչոտության հոգի չի, համարձակության հոգի է։ Սա էս նշանակում։ Տիմոթեոս, թեկուզ այդ պարգևը ունես, եթե երկչոտ գտնվեցիր, վախկոտ գտնվեցիր, չի գործածվելու այդ պարգևը։ Շատ քիչ ձևով է արտահայտվելու, շատ թույլ է արտահայտվելու, այսպես ասեմ։ Իրոք տենց է։ Եթե մարդը ճանաչում է իրեն տված շնորհքը եւ համարձակ, վստահ, որ Տերը այս շնորհքի մեջ է իրան կարգե, այս գործ իր ձեռով կհաջողի, որովհետեւ Տերն է որոշել իրան այդ բանի համար եւ քայլերն անում կհաջողվի։ Բայց հնարավոր է մեկին տված է, հաջողություն էլ կլինի, բայց վախենում է մտնի այդ տարածքները, այդ գործերի մեջ, այդ իրավիճակների մեջ, այտենց էլ ոչինչ չի լինի։ Բայց որ էթեր կլներ, որ համարձակ լիներ։ Շատ ժամանակ մենք վախենում ենք խոսել, վախենում ենք վկայել, վախենում ենք որևէ մի բան անել, մեզ թվում է, ոչ մի բան չի ստացվի, չի հաջողվի։ Ոչ դու նայ, եթե քո այդ շնորհքի մեջ ես կանչված, կարողություն տված է, խոսքով կա, վկայությունը կա Աստծո, որ դու ոնց որ ասես դրա մեջ հաջողություն կունենաս, համարձակ եղիր։ Եվ շատ օրհնյալ sense ասած ծառայություն ու գործ կունենաս։ Այսպես է։ Տերը օրհնի մեզ։ Պատահական չի, հիշեք Հովանու ավետարան 4-րդ գլուխ 23-24 խոսքերը։ Ասեց Աստված հոգի է, չէ՞, եւ նրան երկրպագողները պիտի երկրպագեն ինչպես հոգով եւ ճշմարտությունով։ Հոգով ռուսերեն էս դուխովն է, էլի։ Այսինքն սրա մեջ կա սրտանց, ջերմեռանդությամբ ու համարձակ, էս էլ կա։ Հաստատ, ասենց ասած, հաստատ հավատքով, համարձակ ձևով գործողների մասն է խոսքը այդում եւ ճշմարտությունով։ Այսինքն կա սահմաններ, կա ձև Աստծուց դրած, որ այդ ձև, այդ սահմանների մեջ պիտի գործես, Աստծո խոսքի համեմատ պիտի գործես, ոչ թե խանդավառված ինչ ուզենաս անես, ոնց ուզենաս անես, չէ, հոգով եւ ճշմարտությունով։ Այո։ Տերը օրհնի մեզ, դուխով ելնենք ժողովուրդ ջան։ Աղոթ կանենք, մենք սրա համար խնդրենք, ուշադիր եղեք։ Հիշեք ձեր կյանքի մեջ կա պատվիրաններից մեկն էլ էսա։ Մի վախեցիր, էս էլ է պատվեր, հրաման է։ Երբ որ վախ է գալիս, ուշադիր եղեք, այսպես եղավ, քաջացիր, չէ, զորացիր, չէ, եւ քաջ եղիր։ Զորացրու քեզ։ Լավելին զորացրու ուրիշին, որ վախը կոտա օրինակի համար։ Ճիշտ հիմքով, ճիշտ տեղ ինչպես որ խոսեցինք, էլի։ Զորացրու, մի թող երկյուղը վախը քեզ տիրի, տիրեց քո օրհնությունից կտրվես, տիրես Աստծո ձեռքը քեզ չի ասնի, այն ինչ որ որոշված էր քեզ լինել չի լինելու, բայց դա որոշված էր որ քոնը լիներ։ Աղոթ կանենք։